Բարի երեկո, եթերում է մարդկային գործոնը։ Դատախազ թե դատավոր, այս մասնագիտությունը թերևս համարվում է ամենակարևորներից եւ շատերն են ձգտում դառնալ դատախազ կամ դատավոր։ Ինչ է պետք անել, ինչպես պետք է սովորել կամ որտեղ, ինչպիսի ուսումնառություն է պետք անցնել եւ առհասարակ ինչ ենք հասկանում ուսանել մեկ հարկի տակ, որն է արդարադատության ակադեմիան։ Ինչ այն իրենից ներկայացնում եւ առհասարակ դատախազական դպրոցը եւ Հայաստանի Հանրապետության դատական դպրոցը, երբ միասին միանում են, ինչպիսի արժեքային համակարգ են ստեղծում։ Որ օրենքով է կարգավորվում վերջիններից գործունեությունը, ինչ լիազորություններ ունի, այս եւ այլ շատ հետաքրքիր մանրամասներ դատական ու դատավարական այս օղակների մասին կրկին մեր եթերում, մարդկային գործոնն է եթերում, ասում եմ բարի երեկո, եւ հրավիրում միանգամից մեր առաջին հյուրերին, մասնագետներին. Արդարադատության ակադեմիայի գիտահետազոտական վարչության պետ Էմիլ Ամիրխանյան, բարի երեկո. Պարոն Ամիրխանյան, նախքան մեր մյուս հյուրին հրավիրելը, ձեզ մի քանի մասնագիտական հարցեր, որոնք կօգնեն մեր հանդիսատեսին հասկանալու հետագայում ինչպիսի ընտրություն կատարել։ Հասկանանք, ինչ ասել է արդարադատության ակադեմիա եւ որն է հիմնական շարժառիթը այն ստեղծելու կամ միավորելու տարբեր օղակներ։ Բոլորիս հայտնի է, որ նախկինում գործում են երկու առանձին մարմիններ՝ դատախազական դպրոց եւ դատական դպրոց, որտեղ կազմակերպվում է ուսուցումը անպատասխան դատախազների տեխնացիաների եւ դատավորների տեխնացիաների համար, ինչպես նաեւ վերապատրաստման ծրագրերը։ Նպատակը համար գտնվեց ստեղծել մեկ միասնական մարմին, որպեսզի ապահովի այդ թիրախային խմբերի թե վերապատրաստման, թե մասնագիտական պատրաստման ծրագրերի մերձեցումը։ Թիրախային խմբերը ինչ նկատի ունեն։ Նկատում են դատավորների տեխնացիաներ, դատախազների տեխնացիաներ։ Դուք նրանց համարում եք թիրախային խումբ։ Դե բոլորը թիրախային խումբ են։ Բոլորը կարծում են, որ նրանց կողմից է որոշվում թիրախային խումբ ասվածը, բայց ինչևից է։ Ինչպես նաև վերապատրաստում են գործող դատավոր դատախազները, դատական ծառայողները, դատախազական ծառայողները, դատական կարգադրիչները։ Պարոն Ամիրխանյան, ինչ է նշանակում վերապատրաստվում են արդեն գործողները։ Դրա մեջ ենթադրենք միջազգային փորձի փոխանակում կամ գուցե որոշ գործողումներ, որոնք տալիս են հնարավորություն նոր հեռանկարներ ստեղծելու, որոնք են վերապատրաստվում։ Ակադեմիան ինքնին գործողում չի կազմակերպում վերապատրաստողների համար, կազմակերպումը անպատասխան դասընթացներ, որը ուղղված է նրանց մասնագիտական գիտելիքների խորացմանը, ինչպես նաև հմտությունների և կարողությունների խորացմանը, զարգացմանը։ Որքան ժամանակ է, ինչ արդեն գործում է ակադեմիան։ Ակադեմիայի մասին, արդարության ակադեմիայի մասին օրենքը ընդունվեց 2013 թվականին եւ այս տարվա 2004 թվականի մարտի 17-ից հենց սկսվեց ուսումնական պրոցեսը։ Շնորհակալություն, հրավիրենք միանգամից մեր հաջորդ հյուրին, Արդարադատության ակադեմիայի հերա ուսուցման վարչության պետ Արտաշես Խուրշուդյանին։ Բարի երեկո, պարոն Խուրշուդյան, շնորհակալություն գալու համար։ Մեկ տարի է, ինչ գործում է այս ակադեմիան, որքանով է այն գործող իր առումով եւ արդյոք ինչպիսի գործառույթներ է իրականացնում, որ նախորդ երկու առանձին կառույցների դեպքում չէին իրականացվում։ Մեր մոտ կամ վերապատրաստման, ուրեմն դասընթացներ գործող դատավորների, դատախազների համար, դատախազական դատական ծառայողների եւ դատական կարգադրիչների համար, դրանք են մեր թիրախային խմբերը եւ ուրեմն դատավորների տեխնացումների եւ դատախազների տեխնացումների համար այդտեղ արդեն ուսուցման դասընթացա, որի տևողությունը 9 ամիս է։ Հիմա մենք արդեն իրականացնում ենք այդ դասընթացները եւ այդ տեսանկյունից սկիզբը նորմալ գնացել է։ Բայց մենք պետք է շարունակաբար ուրեմն ուժեղացնենք մեր դասընթացները եւ այդ նպատակով մենք շարունակաբար իրականացնում ենք քարիքների գնահատում։ Այս բոլոր թիրախային խմբերը, որոնք արդեն պարզ է թե որոնք են, իրանք անցնում են մասնագիտական առարկաներ, այսինքն իրավաբանական ոլորտի եւ ոչ իրավաբանական ոլորտի։ Այս դեպքում օրինակի համար մենք դասավանդում ենք ստրեսի կառավարում, ժամանակի կառավարում, բանակցություններ եւ կոմունիկացիա առարկան։ Ստրեսի կառավարումը ոչ մասնագիտական է, թե մասնագիտական։ Դա ոչ մասնագիտական է ստրեսի կառավարումը։ Ինձ թվում է դատավորների համար առաջինը ստրեսի կառավարումը։ Դե հենց մենք էլ ենք այդպես կարծում այն առումով, որ քանի որ մեր դատավորները եւ մնացած այս բոլոր թիրախային խմբերը միշտ գտնվում են ստրեսային իրավիճակներում
իրանց համար ստրեսի կառավարումը եւ ժամանակի կառավարումը այդ առարկանը իմ կարծիքով շատ կարեւոր են եւ ոչ շատ ավելի նու միևնույն ժամանակ շատ կարևոր են ինչպես նաև մասնագիտական առարկաները եւ իրենց անձի եւ դիմացինի համար։ Այո, այո։ Ես գիտեմ, որ շենքային պայմանները բավականին հաջող են եւ հարմարավետ բոլոր առումներով, սակայն մեթոդիկայի հետ կապված, այն ինչպիսի ծառայություններ են մատուցում եւ ինչպիսի նոր մեթոդիկայով կարող եք վերապատրաստել։ Այո, շենքային պայմաններին համապատասխան մենք ուզում ենք նաև մշակել մեր հեռահսուցման այդ ծրագրերը եւ ընդհանրապես ուսումնական ծրագրերը եւ այսօրվա դրությամբ մենք աշխատում ենք հեռահսուցման ծրագրերի մշակման վրա, այս պահին հենց աշխատում ենք ստրեսի եւ ժամանակի կառավարման այդ հեռահսուցման փաթեթի վրա, որը որ բաղկացած է լինելու մի շարք ուրեմն կոմպոնենտներից եւ աշխատելու ենք եւս մեկ մասնագիտական առարկայի վրա, որը որ դեռ վերջնական չենք որոշել։ 2015 թվականից արդեն մենք սկսենք իրականացնել արդեն ռեգուլյար մեր հեռահսուսման ծրագրերը։ Դա կախված է ուսումնասիրություններից, թե ինչպիսի պահանջներ կան։ Մենք պահանջ, այո, այսինքն մենք ուզում ենք առաջին հասկանալ, թե որ առարկաներից սկսել, ոչ մասնագիտական առարկայից եւ մասնագիտական առարկայից, եւ դրանից հետո արդեն ուրեմն տարածվել եւ զարգացնել մեր ծրագրերը։ Շնորհակալություն մեր ծաղավարում եւս այս ոլորտի ներկայացուցիչներ են թույլ տվեք ներկայացնել Արդարադատության ակադեմիայում կնդիր դատավորի տեխնացու Լուսինե Աբգարյան, բարի երեկո, եւ Արդարադատության ակադեմիայում կնդիր դատախազի տեխնացու այս դեպքում Տիգրան Գրիգորյան։ Ողջույն։ Հետաքրքիր մի հարց է հասունանում, լավ, իրավաբանական ֆակուլտետում կրթություն ստացողը եւ ենթադրենք ակադեմիայում ստացող ինչպիսի տարբերություններ կարող է գրանցել իր համար եւ արդյոք կան այդպիսի չափորոշիչային տարբերություններ, Լուսինե։ Իհարկե կան, որովհետեւ իրավաբանական ֆակուլտետում ստանում ենք նախնական կրթություն այն իրավաբանական հիմունքները, որը պետք է իմանալ, այսինքն դա այբուբենն է։ Այսինքն 4-5 տարի մենք սովորում ենք նախնական կրթություն, բարձրագույն։ Դա ոչ թե նախնական, բարձրական կրթությունը, այլ իրավաբան այդտեղ ձևավորվում է եւ դառնում է իրավաբան, իսկ ակադեմիայի ունկնդիրը արդեն որոշակի իրավաբանական փորձ ունեցող անձն է, իրավաբանական կրթություն ունեցող եւ աշխատանքային փորձ ունեցող անձն է, եւ այստեղ հիմնական նպատակը ոչ թե նախնական իրավաբանական կրթություն ստանալն է, այլ ավելի որ դու այբուբենն ես սովորում իրավաբանության, այլ զարգացնում ես քո մասնագիտական հմտությունները եւ ավելի շատ հմտություններ ես ձեռք բերում գործող դատավոր եւ դատախազ աշխատելու համար։ Լուսինե, սովորաբար կանայք համենայն դեպս Հայաստանում ընդունված է կանանց վերապահել որոշակի մասնագիտություններ, թե որքանով ես տեղյակ եմ, դատաիրավական համակարգում գոնե փաստաբանների մեջ 41% կանայք են, չէ՞, ցածր ցուցանիշ չի, եւ դուք ինչու որոշեցիք ընտրել դատավորի ուղին եւ կինը ու դատավոր։ Անկեղծ ասած, այդ ընտրությունը ինձ շատ հեշտ չտրվեց, ես երկար մտածեցի դրա համար, բայց երկար տարիներ եմ աշխատել դատական համակարգում եւ սկսել եմ ամենացածր աշխատանքից դատական նիստերի քարտուղարից, հետո երկար տարիներ աշխատել եմ որպես դատավորի օգնական, եւ այդ իմ աշխատանքի ընթացքում ես հասկացա, որ ես կարող եմ աշխատել, այդ ծանր բեռը ինձ վրա վերցնել, որովհետեւ իրականում կարող է կողքից թվում, եթե դատավորի աշխատանքը դա հեշտ աշխատանք է, բայց իրականում ինքը շատ ծանր պատասխանատու աշխատանք է, եւ կարծում եմ այստեղ այդքան սեռային առանձնահատկությունը նշանակում ցունչունի, չնայած Հայաստանում կարողա չընկալվի, ինչքան մարդկային ворակները, ինչքան ուժ կգտնես քո մեջ կարողանալ այդ ցանր աշխատանքը կատարել, եւ կարծում եմ ես այդ ուժը գտա իմ մեջ այդ որոշումը։ Վստահենք, որ կգտնեք, եւ հետագայում ենք պարտանանք ասենք, այ այսպիսի կին դատավորներ ունենք, թեև կանայք շատ ավելի նրբազգաց են ու էմոցիոնալ։ Բայց ես կարծում եմ, որ որոշում կայացնելու համար երբեմն այդ նրբազգացությունն է պետք։ Անցավ միաձայն Տիգրան, ի տարբերություն դատավորների, որոնք վերջնական որոշումն են կայացնում հաշվի առնելով բոլոր փաստերը եւ երևույթները, դատախազը առավել մեղադրող կողմն է։ Այս առումով ձեր մասնագիտական առումով ինչ դժվարությունների կարող եք հանգել եւ այս ստրեսի կառավարումը օգտակար կլինի, ինչ եք կարծում։ Հավանաբար օգտակար կլինի, չնայած ես դեռևս այդ դասընթացը չենք անցել, հավանաբար մյուս ամսվա մեջ կանցնենք։ Ամեն դեպքում ասեմ, դատախազի համար էլ մասնագիտական գիտելիքները մեծ կարևորություն են ներկայացնում, բայց դրա կողքին չենք կարող թերագնահատել նաև հոգեբանական գործոնը, այսինքն կոնկրետ ես, եթե վաղը կարողանամ աշխատել որպես դատախազ, նախ եւ առաջ ես հոգեբանորեն իմ մեջ պետքա պատրաստ լինեմ, որ պայքարելու եմ հանցավորության դեմ։ Այդ ընթացքում առնչվելու եմ բազմաթիվ տարբեր ծայրահեղությունների մտածելակերպ ունեցող անձանց հետ,
Եվ բնականաբար գիտելիքներիս օգնության է հասնելու նաև իմ հոգեբանական գործունեությունները։ Ձեր կարծիքով մենք կարող ենք հաղթարել մեր մեջ գոյություն ունեցող ռադիկալ մտածողությունը։ Հավանաբար։ Շնորհակալություն։ Մարդկային գործոնն է եթերում եւ մենք այսօր քննարկում ենք դատա իրավական համակարգի ստեղծողների, առավելապես իհարկե ակադեմիայում դասավանդողների, ուսանողների եւ այն կրթության մասին, որը տալիս է մեզ հնարավորություն վաղը չեմ իսօրը ունենալու հստակ համակարգ։ Կշարունակենք արճատև դատարից հետո։ Բոլորս սովորեցնում ենք գիտելիքներ, իսկ այս հաստատությունն է սովորեցնում են հմտություններ, որտեղ խոսքը դատավորների, դատախազների, քննիչների մասն է, նրանք արդեն գիտելիքներ ունեն։ Ունկնդիրների մեծամասնությունը կարծում եմ առավել ցանկալի կլինի, որ դասավանդվեն տեսականին զուգահեռ նաև պրակտիկ հմտություններով։ Մեր ուսուցման հիմնական նպատակներից մեկն էլ դա է, ավելի հեստավաշ դառնալ, ավելի շատ մասնագիտական եւ հմտություններ եւ գիտելիքներ ստանալ։ Երբ որ դուք դասավանդում եք դատավորներին, ասենք դատախազներին, նրանք ովքեր մարդկանց ճակատագրեր են որոշում, անպայման չէ, հենց անպայման օրենքի տառը, այլ ու կարելի է մի քիչ էլ փիլիսոփայական կերտված տալ նյութին եւ ասել, թե ընդհանրապես դուք ինչով եք զբաղվում։ Մենք կարողանում ենք համապատասխան, որակյալ եւ ժամանակակից կրթություն եւ համապատասխան հմտություններ տրամադրել մեր բոլոր թիրախային խմբերին։ Մարդկային գործոնն է եթերում եւ այսօր անդրադառնում ենք իրավական կարևոր ուղղակների ուսուցմանն ու վերապատրաստման գործընթացներին։ Հրավիրենք մեր մյուս հյուրերին, մարդիկ, ովքեր եւս հանդիսանում են այս ոլորտի առաջատարներն ու նաեւ դասավանդողները։ Արդարադատության ակադեմիայի դասախոս, հաղորդակցություն եւ բանակցություններ Անուշ Մանուչարյան եւ արդարադատության ակադեմիայի դասախոս, մարդու իրավունքների եվրոպական կոնվենցիայի փորձագետ Արա Ղազարյան։ Բարի երեկո, համեցեք։ Անուշ, ես ինչպես նշեցի, ձեր հենց թեման է, հա, դասավանդման եւ հաղորդակցություններ, ինչպիսի գործիքներ են կիրառվում եւ ինչպիսի նոր մեթոդիկա կա, որը կարող է արդեն կիրառվել այստեղ։ Շատ լավ։ Ստրեսային բավականին, հա, միջավայրում է անցնում այդ դատական քննությունները եւ մեր նպատակն է փոխանցել գործիքներ, մեթոդներ, որոնք որ կօգնեն առավելագույն արդյունքի հասնել տվյալ միջավայրում։ Դա սկսած ժեստերից, հա, միմիկայից, մանիպուլյացիոն, հակամանիպուլյացիոն, որոշ հնարքներ եւ միջոցներ։ Ես այդ լեկցիաներին պետք է լինեմ։ Իրականում, հա, այդ լարվածության մեղմացմանը եւ այդ ամենը տեսության մեջ կոչվում ենք արգելքներ, աղմուկներ, այսինքն մասնակցի այդ մեր ուսանողները պիտի ունենան բոլոր հմտությունները, հաղորդակցությունը եւ բանակցությունները առավել արդյունավետ դարձնելու համար։ Անուշ, իհարկե, ես չեմ թերագնահատում միջազգային այն փորձը, որ գոյություն ունի եւ այն գործիքները, որոնք կիրառվում մեն, սակայն ազգային, մեր հայկական ազգային մենտալիտետի ուսումնասիրությունը արդյոք չի բերում որոշ այլ գործիքների կիրառման։ Միշտ ընդունում ենք միանշանակ այդ ազգային մենտալիտետի գործոնը, որը որ անշուշտ արկա է, սակայն պետք չէ անտեսել, որ հեծանիվ հայտնագործել, հա, կրկնակի հեծանիվ հայտնագործելու կարիք չկա։ Այդ առումով պետք է նաև կիրառել այն լավագույն փորձը, որը որ կա։ Մեզանում շատ տարածված է այդ ստերեոտիպը, հա, դատական համակարգի աշխատակիցների հանդեպ, որը որ շատ հաճախ, ո՞ր ստերեոտիպը, շատ հաճախ լարվածություն առաջացնող ամենայն դեպս բավականին կերպար է դա լինում, եւ որը որ շատ հաճախ ու ձեւ պայմանավորված է հաղորդակցման մի շարք ունակություններով եւ հմտություններով, այսինքն տվյալ դեպքում խնդիր կա որոշ չափով, հա, այդ լարվածությունը մեղմելու, եւ իրականում, հա, նպատակը որն է համակարգի, որում շահագրգռված են բոլոր կողմերը, արդարադատությունը վերականգնելու, այսինքն տվյալ դեպքում այդ հաղորդակցությունը պետք է ուղղված լինի հենց արդարադատության վերականգնմանը եւ համատեղ շահի քննարկմանը։ Կարող ենք ասել, որ կա արդեն հաղորդակցության մշակույթ ձևավորված։ Հաղորդակցության մշակույթ միանշանակ կա ձևավորված, եւ այստեղ պետք է նշեմ, որ դրական երևույթ եմ համարում այն, որ հենց ներդրված են ոչ մասնագիտական առարկաներ, որովհետեւ ես ինքս գործարար միջավայրից եմ գալիս, գործարար միջավայրի նաեւ ուսուցման եւ զարգացման պատասխանատու եմ։ Այս առումով գործարար միջավայրը շատ ավելի ճկուն է իհարկե մեթոդների եւ գործիքների կիրառման առումով, եւ կարծում եմ, որ այդ գործիքակազմի փոխանակումը եւ որոշ նաեւ գործնական, հա, բիզնես միջավայրին բնորոշ գործիքների կիրառումը էլ ավելի պիտի նպաստի հաղորդակցության մշակույթի, հենց ձեր նշված մշակույթի ճշգրտմանը եւ այլ ավելի բարելավմանը։ Շնորհակալություն, պարոն Ղազարյան, շատ պրակտիկ գործունեություն ծավալող մարդիկ մեղադրում են բուհերին, որ տալիս են ուսանողներ, որոնք չեն կարողանում իրենց
իրացնել, հա, իրենց գիտելիքներն իրացնել մասնագիտական ոլորտում։ Ձեր ուսանողների մեծամասնությունը թերևս ունեն իրավաբանական կրթություն, ունկնդիրների մեծամասնությունը։ Ինչպիսի բացեր եք դուք նկատել։ Դե այնպիսի հաստատություններ, ինչպիսին ակադեմիան է կամ նախկին դատարանի դպրոց, դրանք տարբերվում են բուհերից։ Բուհերում սովորեցնում են գիտելիքներ, իսկ այս հաստատությունները սովորեցնում են հմտություններ, որովհետև խոսքը դատավորների, դատախազների, քննիչների մասն է, նրանք արդեն գիտելիքներ ունեն։ Հետևաբար մեթոդոլոգիան էլ պետք է տարբեր լինի։ Իմ ուսանողները կոնկրետ մարդիկ են, ովքեր 15-20 տարվա արդեն աշխատանքային ստաժ ունեն, փորձառություն ունեն, և այն բացերը, որ բուհից դուրս է գալի ուսանողը և անմիջապես մտնում է փաստաբանական գրասենյակ, որտեղ ես եմ աշխատում, այդ բացերը նրանց մոտ արդեն չի երևում, որովհետև իրենց տարվա աշխատանքով նրանք այդ բացերը փակում են, նրանք արդեն պրակտիկ են։ Բայց դուք ճիշտ եք, բուհերից և ուսանողները դուրս են գալիս, հիմա արդեն սկսել է պրոցես, որ ավելի ինտերակտիվ է ուսուցման մեթոդոլոգիան բուհերում, իրավիճակային խնդիրներն ու ժողովածուներ կա, ինչ որ մի քանի տարի առաջ չկար։ Իսկ այս հաստատություններում հենց դրվածքը դրված է, հենց պետք է լինի ինտերակտիվ ոչ թե լեկցիայի տիպի։ Ուստի ես մեծամասամբ այդ խնդիրները չեմ առնչվում, ինչ որ ասենք բուհերում դասավանդող դասախոսները։ Ինչպես է կապահովում այդ ինտերակտիվ ուսուցումը։ Էլեկտրոնային ուսուցման եղանակով, կարճամետրաժ, լիամետրաժ ֆիլմեր, որտեղ ձեր կոլեգաներն էին նկարահանվել, ասենք կարճ 5 րոպեանոց ֆիլմ է, և այդ ֆիլմը դիտում են, այնուհետև պետք է քննարկումներ ծավալվի։ Կամ մենք ունենք շատ հետաքրքիր ծրագիր, որ դատախազության դպրոցում էր կիրառվում, երբ որ համակարգչում ինկորպորացված էր ֆիլմը, բայց մինչև ֆիլմը դիտելը, դատախազը նախ և առաջ առանց թեմային ծանոթանալու լուծում էր տեստերը, հետո դրանից հետո ֆիլմը դիտում էր, ֆիլմից հետո նորից տեստը լուծում էր և տեսնում էր, որ եթե առաջի դեպքում 30% ճիշտ պատասխան էր տվել, ֆիլմը դիտելուց հետո ասենք 60% ճիշտ պատասխան էր, դա շատ արդյունավետ եղանակ էր։ Եվ բազմաթիվ նման ինտերակտիվ եղանակներով մենք այս հմտությունները և ոչ թե գիտելիքները մենք մեր ուսանողներին սովորեցնում ենք, և ակադեմիան այդ ճանապարհով է գնում, հատուկ իրենք մասնագետ ունեն ծերահար ուսուցման ուղղությամբ, նշանակում է այս նոր մեթոդոլոգիաները ակադեմիան վերցնում է։ Մենք համակարգելու ենք այս ամբողջ ուրեմն ինֆորմացիան, այս ամեն ինչը, և նաև պատրաստելու ենք հեռաուսուցման համապատասխան պլատֆորմ, որտեղ տեղադրված են լինելու բոլոր այս նյութերը, և 3 հիմնական եղանակներով հեռաուսուցման, այսինքն համաժամանակյա օնլայն ուսուցմամբ, ոչ համաժամանակյա օֆլայն ուսուցմամբ և հիբրիդ ուսուցման միջոցով, նայած թե որ թիրախային խմբին, որ եղանակն է ավելի հարմար։ Մենք ավելի համակարգված 2015 թվականին այս 3 ուղություններով հեռաուսուցման, որոնք որ ես նշեցի, իրականացնելու ենք այս ուրեմն վերապատրաստման դասընթացները։ Եվ հենց այդ նպատակով մենք պատրաստելու ենք նաև հեռաուսուցման պլատֆորմը, որը որ ունենալու է բոլոր այդ ուրեմն շարունակաբար մշակվող այդ նյութերը հեռաուսուցման։ Միջազգային պլատֆորմում արդեն շատ կարևոր ու առանձնահատուկ տեղ ունի հեռաուսուցումը։ Այստեղ մեզ մոտ հա որքանով է այն ընդունելի կամ կիրառելի։ Մեր հասարակությունում դեռ որոշ չափով մարդիկ որ չեն ընդունում, և գիտեք մեր իրականության մեջ մինչև հիմա աշխատում է հեռակա կրթության համակարգը, որը որ եթե մենք նայենք սերունդների հեռաուսուցման համակարգի սերունդների զարգացման տեսանկյունից, դա ամենաառաջի, ամենապրիմիտիվ եղանակն էր, որը որ աշխարում էլ չի կիրառվում նախորդ 60-ական թվականներից, բայց մեր մոտ մինչև հիմա օգտագործվում է հեռակա այդ կրթության համակարգը, որը բոլորներ ինձ թվում է շատ լավ պատկերացնում են, որ արդյունավետության տեսանկյունից ուղղակի բավականին ցածր դիրքերում է գտնվում։ Ավելի շատ ուղղակի ինչ-որ նշում անելու համար։ Հա, ուղղակի նշում անելու համար են անում։ Պարոն Ամիրխանյան, կխնդրեի ներկայացնեք, թե ինչպես են մշակվում դասավանդվող առարկաների ծրագրերը, հա, և ինչպես են ընտրվում։ Շատ լավ, հիմնական մաշվի առնելով թիրախային խմբի առանձնատկությունները, հիմնական ուշադրությունը դասընթացները կազմակերպում են ավելի ինտերակտիվ և դատախաղերի միջոցով, դատական գործերի քննարկումների միջոցով, իհարկե դասախոսություններ են լինում, դա բացառել հնարավոր չի։ Ինչ վերաբերում է դատական ծրագրեր, դասավանդման ծրագրերի մշակմանը, ապա այս փուլում մենք ակտիվ համագործակցում ենք գիտահետազոտական վարչությունը, համագործակցում են դասախոսի հետ, իրականացվում են համապատասխան հետազոտություններ և ծրագրում փորձ է արվում ներառել պրակտիկ, կոնկրետ ոլորտում առկա պրակտիկ խնդիրները,
որոնք գտնենք, որ անհրաժեշտ են կոնկրետ իրավական խմբի համար։ Մենք հաճախ դատաիրավական ոլորտի որևէ գործ, որ վերցնում ենք քննարկման թեմա, որպես անգամ մեր հաղորդման շրջանակներում, հասկանում ենք, որ օրենքի շատ հարցերում թերի լինելը նաև խոչընդոտում նույն դատավորների աշխատանքին կամ փաստաբանների, իրավաբանների։ Այս առումով արդյոք չկա մի առանձին նախագիծ, որը ճիշտ է դուք օրենսդիր մարմին չեք, բայց որը կարող է գոնե օրենքների ինչ-որ մշակման տարբերակ ներկայացնել և առավել հեշտացնել ձեր գործը։ Չէ՞ սա մեծ ինստիտուտ է ստացվում։ Չկա այդպիսի ինչ-որ նախագիծ կամ ծրագիր։ Դեռ որ ճիշտ ասած ակադեմիայի լիազորությունների գործառույթների մեջ չի մտնում օրենսդրական նախագծերի, բայց վատ օրենքներով աշխատելն էլ մի բան չի, չէ՞։ Շատ դիպուկ նշեցիք, որ շատ ավելի արդյունավետ կլիներ և հույսով ենք, որ ակադեմիան նույնպես կներգրավի օրենսդրական նախագծերի թե մշակման, թե կարծիք ներկայացնելու պրոցեսում։ Ինչպես է կառավարվում ակադեմիան կամ ովքեր են կառավարում ակադեմիայի կառավարման մարմինը? Կառավարման խորհուրդն է, որը բաղկացած է 3 դատավորից, որի կազմը 3 դատավորից, 3 դատախազից և արտադրության նախարարից կամ նրա տեղակալից։ Ինչպես են ընտրվում այդ դատավորները կամ խորհրդի մասնակիցները, անդամները? Դատավորները ընտրվում են ընդհանուր ժողովի կողմից, դատավորների ընդհանուր ժողովի կողմից ընտրվում են համտասխան անդամները և պաշտոնավորում 4 տարի ժամկետ։ Կարող ենք ասել, քանի ունկնդիր կամ ուսանող կա այսօր ակադեմիայում? Այսօրվա դրությամբ ակադեմիայում դատավորի թեկնածուների թիվը 20-ն է, դատախազների թեկնածուների թիվը 15-ը։ Լավ, ինչպես են ընդունվում մարդիկ, ովքեր որ ցանկանում են սովորել ակադեմիայում և քննություններ են հանձնում կամ արդյոք պարտադիր է նախնական իրավաբանական կրթությունը? Նախնական իրավաբանական կրթություն պարտադիր է, միանշանակ, կա նաև տարիքային ցենզ և քննությունները ակադեմիան քննություններ չի կազմակերպում, ակադեմիան քննություն չեն հանձնում ունկնդիրները, համապատասխան մարմիններում քննությունները արդեն հանձնված են, օրինակ դատավորների օրինակի վրա բերեմ, արտադրության խորհրդի կողմից կազմակերպված օրինակ դատավորին թեկնածուները, հավակնորդները քննություն են հանձնում 2 փուլով արտադրության խորհրդի խորհրդում, բանավոր և գրավոր ընթացակարգով, այնուհետև ներառվում են քննություն անցած հավակնորդները, ներառվում են ցուցակում, տեխնացուների ցուցակում, որը Հանրապետության նախագահի կողմից է հաստատվում, և դրանից հետո նոր սկսում է մասնագիտական պատրաստումը ակադեմիան։ Այսինքն ակադեմիան այդ նախնական փուլում, քննությունների կազմակերպման փուլում ներգրավված չէ։ Սա հետաքրքիր մոտեցում է իհարկե, Տիգրան, դուք նաև, եթե չեմ սխալվում, ունեք բավականին մեծ փորձ հաշվի առնելով իհարկե ձեր տարիքը։ Այնուամենայնիվ, երբ ունկնդիրը գնում է նոր ուսումնական հաստատություն, լավ, որպեսզի ստանա գիտելիքներ, արդյոք ձեր փորձը և այն, որ ստանում եք որպես դասախոսություն, իրար երբեմն չեն հակասում, հաշվի առնելով օրենքներ, հաշվի առնելով սուբյեկտիվությունը, մարդկային գործոնը և այլ պարամետրեր? Մարդկային գործոնն ու սուբյեկտիվությունը բնականաբար միշտ իրենց ազդեցություն ունենում, դա միանշանակ է։ Այնուամենայնիվ, ունկնդիրը գալով ակադեմիա, բնականաբար ունկնդիրների ծանրակշիռ մեծամասնություն ունի բավականին երկար անցած աշխատանքային փորձ ուղի, պակաս չեմ կարևորում իհարկե տեսական գիտելիքների ստացումը ակադեմիայում, դա միանշանակ է և կարևոր է, բայց… Իսկ ինչպես է ստուգվում այդ տեսական գիտելիքը ստացումը? Քննությունների միջոցով ու բավականին բարդ ընթացակարգերով, բավականին դժվար, ուզում եմ ասեմ, հեշտ բան չկա ակադեմիայում։ Այնուամենայնիվ, ուզում եմ… Ոնց հասկացա, հեշտ ընդունվելն է, որ չկա քննություն։ Չէ, ընդունվելը եւս բավականին դժվար է, բայց ուսումնական պրոցեսները եւս դժվար են։ Բայց ունկնդիրների մեծամասնությունը կարծում եմ առավել ցանկալի կլինի, որ դասավանդվեն տեսականին զուգահեռ նաև պրակտիկ հմտություններով, որովհետև եւ դատախազները եւ դատավորները աշխատանքի անցնելիս առաջինը պրակտիկային են առնչվելու եւ ցանկալի կլինի, որ արդեն հնարավորինս պատրաստ պրակտիկ ոլորտում ներգրավոց անձանց պաշտոններ զբաղեցնեն համապատասխան։ Շնորհակալություն պատասխանի համար, որքան է միջին աշխատավարձը դատավորի? Եթե չեմ սխալվում, 450 000 դրամից միջև
Սաղակի նախնական մասներ իմ հարցի, որն է մոտիվացիան դառնալու դատավոր, եթե մենք ունենք այնպիսի դատաիրավական համակարգ, որը իսկապես ստրես առաջացնող է և շատ բարդ է և հաճախ որոշ իրավիճակներում ուղղակի լուծումներ չի կարողանում գտնել։ Լուսինե։ Ես իհարկե չեմ կարող տենց միանշանակ պնդել, որ որոշ իրավիճակներում լուծումներ չի գտնում, որովհետև բոլոր դեպքերում լուծումներ գտնվում են, այդ ուրիշ բան, որ կողմերը գոհ մնում են, թե չեն մնում, բայց հիմնականում մոտիվացիան իմ կարծիքով դա նաե, երբ որ մարդի մեջ ուժ է գտնում և ցանկանում է արդարադատություն իրականացնել։ Այդ քիչ հետո մենք անպայման կխոսենք այն պատասխանատվության մասին, որ գիտակցմամբ է մարդը գնում այսպիսի մտնոլորտում, այսպիսի ոլորտում աշխատում և իհարկե դառնալով լավ մասնագետ նաև զարգացնում է իր երկիրը և հստակեցնում է օրենքները։ Կարճատև դադար։ Մեր ուսուցման հիմնական նպատակներից մեկն էլ դա է, ավելի հեստավաշ դառնալ, ավելի շատ մասնագիտական և հպտություններ և գիտելիքներ ստանալ։ Երբ որ դուք դասավանդում եք դատավորներին, ասենք դատախազներին, նրանք ովքեր մարդկանց ճակատագրեր են որոշում, անպայման չէ, հենց անպայման օրենքի տառը, այլ կարելի է մի քիչ էլ փիլիսոփայական կերտված տալ նյութին և ասել, թե ընդհանրապես դուք ինչով եք զբաղվում։ Մենք կարողանում ենք համապատասխան, որակյալ և ժամանակակից կրթություն և համապատասխան հմտություններ տրամադրել մեր բոլոր թիրախային խմբերին։ Ֆեմիդայի զինվորներ, այսպես ենք խորագրել և այսօր խոսում ենք ակադեմիայի մասին, որտեղ վերջապես թրծվում են, ինչպես դարբնոցում, դատավորներ, դատախազներ և հետաքրքիրը, Հայաստանի Հանրապետության դատավորներ և դատախազների ուսուցման և վերապատրաստման գործընթացները, որոնք որ զետեղվել են մի տանիքի տակ, ունեն հետաքրքիր փորձառություն։ Օրինակ, համատեղ ուսուցման կազմակերպման գաղափարն իրականացում է Ֆինլանդիայում, Սլովենիայում, Սլովակիայում, Լեհաստանում, Ալբանիայում, Ֆրանսիայում, Բելգիայում, Հունաստանում, Իտալիայում, Ռումինիայում, Մակեդոնիայում, Չեխիայում և այլ երկրներում։ Սակայն այս դեպքում երկուսիդ եմ հարց տալիս, պարոն Ամիրխանյան և պարոն Ղազարյան, որքանով է արդարացված դատավորների և դատախազների միասնական կրթությունը, ուսուցումը, հաշվի առնելով այն, որ հետագա միավենկերական հարաբերություններ ունենալով, նրանք կարող են նույն գործի վերաբերյալ ունենալով տարբեր դիտանկյուններ, իսկապես կանգնեն խնդրի առջև։ Չկա այսպիսի մի մտավախություն։ Չի կարող լինել։ Կամ ներքին կարգով գուցե քննության գործի ընթացքին կամ համաձայնության։ Եթե միասին դպրոց են գնում, դա չի նշանակում, որ կա արդեն շահերի բախում։ Դա փաստաբանների փաստարկներ, որի համար փաստաբանների դպրոցը չուզեց միանալ ակադեմիան, որ իմ կարծիքով նրանց համար կորուստ է, որտեղ համատեղ, երբ որ նրանք դասի են նստում, այսինքն որ բոլոր իրավակիրառողներին դու սովորեցնում ես միևնույն բանը, ապա պրակտիկայում էլ տեսնում ես նույն լուծումները, այսինքն առաջանում է որոշակիություն։ Իսկ երբ որ նրանք առանձին են դասի գնում, հետո արդեն կոմունիկացիայի պակաս է զգացվում, կոմունիկացիա հոսքը կտրվում է։ Մասամբ ձեզ հետ համակարծիք եմ, բայց երբ որ ռինգում հանդիպում են երկու իրար հետ մենամարտողներ, մրցողներ, նրանք ճիշտ է ուսումնասիրում են մեկը մյուսին, բայց եթե միասին մարզված լինեին, ապա դա կառաջացներ մեծ խնդիրներ։ Եթե փաստաբանը, եթե դատարը դատախազը միևնույն Բաքում են ապրում, ուրեմն ասենք, որ նրանք դատարել են դատախազու դատավոր, մենք ունեցել ենք մի հետևյալ դասընթաց, երբ որ իր դատախաղ էինք անցկացնում և փաստաբաններին խնդրեցինք, որպեսզի նրանք հանդես գան պետության անունից, որպես դատախազ, և դատախազներին խնդրեցինք, որպեսզի նրանք որպես դատապաշտպան հանդես գան։ Եվ դուք կտեսնեք ոգևորությունը ինչ մեծ էր, երբ որ դատախազը մարդու իրավունքներից էր խոսում, իսկ փաստաբանը պետության շահերից էր խոսում։ Երկուսն էլ բացառիկ դեպքեր էին հետաքրքիր։ Այսինքն ստացվում բոլորը ամեն ինչ գիտեն։ Արամ Ամիրզադյանը այդպես ասաց փաստորեն, մենք հասկացանք, որ դուք ամեն ինչ գիտեք։ Ես կխնդրեի խոսենք նաև սերժանտական կուրսերից, ինչպես որ ձեզ մոտ ներքին կարգով դա ժամանակին անվանվել է։ Ժամանակին էին, դե, գիտեք, դրսում ասենք Իսպանիայում մոտ 2 տարի է տևում, շատ դժվար է դատավոր դառնալ։ Չափազանց դժվար, մեր մոտ, որ կանացկացա 8 ամիս, հա։ 8.5 ամիս։ Որ էլի միջազգային էքսպերտները ասում են նույնիսկ քիչ է, բայց դա կախված է պետության ռեսուրսներից։ Իսկ նախկինում որքան էր։ Նախկինում ավելի քիչ էր։ Պրակտիկան օրինակ 1 ամիս էր, հիմա պրակտիկան 3 ամիս է, չէ։ Եվ ես կարծեմ, որ իսկապես պետք է այդ շեմը շատ բարձր լինի, որին պետք է ձգտել հասնել, և եթե ուսանողները ասում են շատ դժվար է այնտեղ, որովհետև առարկաները շատ են, ապա դա արդարացված է, որովհետև պետք է իսկապես դժվար լինի դատավոր դառնալ, դատախազ դառնալ։ Դատախազների դպրոցում այսպիսի մեթոդիկա են կիրառում, մի քանի ամիս ուղղդիրները դասի էր հաճախում հոգեբանը, և շատերը չգիտեն, որ նա հոգեբան է։ Եվ միան քննությունների ժամանակ, բանավոր քննությունների ժամանակ, հոգեբանը արդեն բոլորի հոգեբանական ոնց որ պատկերը ուներ, և մենք, որ հանձնաժողովի անդամ էինք, մինչև
նա ներս էր մտնում, մեր համար կարդում էր, թե նա ինչ է դիտարկել մի քանի ասվա ընթացքում, այսինքն այդ մարդը պատրաստ է լինել դատախազ, թե ոչ, և մարդիկ կան, որ բանավոր քննությունը չանցան հոգեբանի տված գնահատական հիման վրա, այսինքն միայն տեստեր հանձնելով չի, որ պետք է որոշենք, նա պատրաստ է դատավոր կամ դատախազ դառնալ, նրա հոգեբանական կերտվածքը, որ դուք հարց տվեցիք, թե որն է մոտիվացիան, դա էլ է շատ կարևոր. Ովքեր են նշանակում դատավոր կամ դատախազ և ինչպես են նշանակվում? Դատավորների օրինակ թեկնածուները քննություններ են հանձնում արտադրության խորհրդում, դրանից հետո մասնագիտական պատրաստում են անցնում ակադեմիան, որից հետո արդեն դատավորի թափուր հաստիկ առաջանալու դեպքում նախագահի կողմից, Հանրապետության նախագահի կողմից իրականացվում է։ Երբ է առաջանում դատավորի թափուր տեղ? Տարբեր հիմքերով կարող են առաջանալ, թե ուրեմն նոր հաստիկների ավելացման դեպքում կարող են թափուրը տեղեր առաջանալ, կան նոր հաստիկներ առաջանում են, այո, իհարկե ստեղծվում են նոր հաստիկներ, կենսաթոշակային տարիքի անցելու դատավորի 65 տարեկանից հետո առաջանում է թափուր հաստիկ, այսինքն պետք է սպասել, սա իրականում խնդիր է բոլոր բուհերի ուսանողների համար, ակադեմիաների, բոլոր բարձագույն ուսումնական կրթության հաստատությունների ավարտելուց հետո անմիջապես ուսանողը կանգնում է փակուղու առջև, որտեղ գտնել աշխատանք և ինչպես իրացնել, հա, սա արդյոք խնդիր չէ նաև ակադեմիայի համար, Տիգրան, ավարտեցիք, է, ավարտեցինք, միանգամից կարծում եմ, եթե ազուտ թափուր տեղեր լինեն, պետք է նշանակվեն, որովհետև այստեղ տարբերություն առկա է ունկնդիր և ուսանող կարգավիճակում, քանի որ մենք ուսանողներ չենք, ունկնդիր ենք, սա երևի մի փոքր ավելի բարձր չափորոշիչ ունի, և բնականաբար ընդունելությունները որպես կանոն անց են կացվում այնքան թափուր հաստիկների քանակին համապատասխան, որոնքան հետագայում կարող են անձնս տեղավորել աշխատանքի։ Անուշ, մենք խոսենք պատասխանատվությունից, այն պատասխանատվությունը, որը յուրաքանչյուր այս համակարգի այս ոլորտի ներկայացուցիչ պետք է ունենա իր մեջ, և պետք է նաև այդ ստրեսային գործոններն էլ հաշվի առնելով հասկանա, որ մարդու կյանքի հետ է խաղում հիմնականում։ Կա այսպիսի այդ պատասխանատվության հստակ ձևակերպում մարդկանց մեջ և մասնավորապես ունկնդիրների։ Միանշանակա, կարծում եմ ցանկացած համակարգի աշխատակից քաջ գիտակցում է ինչի հետ գործ ունի, հա, այսինքն այստեղ խոսքը գնում է մարդու ազատության, հա, իրավունքի, հիմնարար իրավունքի մասին, այդ տեսանկյունից միանշանակ այդ գիտակցությունը կա, այդ գիտակցությունը շատ հաճախ նաև, հա, ներքին արգել կարող է հանդիսանալ մարդու համար, կարծում եմ, որ հենց պետք է շատ ուժեղ անձնային որակները ուշտված լինի, իրականում ներքին, հա, վերահսկողության համակարգը լինի, որպեսզի այդ ճնշող տարբեր գործոնների պարագայում էլ կարողանա ճիշտ ուղղորդում գտնի և ճիշտ որոշում կայացնի։ Մենք ակամայից եկանք հասնանք մարդու իրավունքներին, ձեր կարծիքով այս օրինակ հաստատություններից արդեն դուրս եկած մասնագետները կարող են նաև նպաստել մարդու իրավունքների պաշտպանության զարգացմանը և էլ ավելի խորացմանը մեր երկրում։ Նրանք պետք է նպաստեն, օրինակ Եվրոպացի փորձագետները միշտ խորհուրդ էին տալի, ասում են, երբ որ դուք դասավանդում եք դատավորներին, ասենք դատախազներին, նրանք ովքեր մարդկանց ճակատագրերն են որոշում, անպայման չէ, հենց անպայման օրենքի տառը, այլ կարելի է մի քիչ էլ փիլիսոփայական կերտված տալ նյութին և ասել, թե ընդհանրապես դուք ինչով եք զբաղվում, ինչու համար եք դուք լինելու դատավոր, ոչ միայն նրա համար, որ վաստակեք ձեր ապրուստը, այլև մարդկանց ճակատագրերը, ահա այս երբեմն իմ դասընթացների ժամանակ ես, ասենք հենց երբ որ արդեն մոտ կես ժամ կամ մեկ ժամ արդեն դասընթացը գնում և արդեն սկսում է փոխադարձ հարգանք և վստահություն ձևավորվել, այդ ժամանակ արդեն մեկ այլ տեսակի մթնոլորտի մեջ ենք մենք երկխոսում, երբ որ մենք կարող ենք նյութը թողել և սկսել արդեն անցնել այլ հարթության վրա, թե ընդհանրապես ինչ պետք է անի դատավորը, ոչ միայն վեճը լուծի, այլև միգուցե մեկ քայլ ավելին անի, ստեղծի այնպիսի հիմքեր, որի հիմա վրա այլ զարգացումներն էլ առաջ գնան, այսինքն դա պետք է լինի հիմնական ուղղությունը բացատրել, թե ինչ է մարդու իրավունքները և ոչ թե ինչ է գրված օրենքի տառում, որտեղ օրենքն էլ կարող է անիրավաճապ լինել, այսինքն ես միշտ սովորեցնում եմ իմ ուսանողներին նայել մեկ քայլ առաջ, թե ինչ կա իրերի հետևը, որտեղ իրերը դա միայն չորուցամաք օրենսդրական կարգառումն է, որը երբեմն շատ քիչ է։ Շնորհակալություն, ցավալի փաստ է, որ այսօր շատ բաներում աշխարը ենթադրաբար ապրում է հանուն մարդու, բայց իրականում ասես ամեն ինչ արվում է մարդու դեմ, այ եթե այս հարցը որպես ամփոփիչ հարց փոխակերպենք մեր այս ոլորտին դատաիրավական,
Ինչ բացթողումներ ու բացեր կան, որ դուք կուզենայիք շտկել, սակայն դեռ չի ստացվում։ Բացեր կան համակարգում եւ փորձ է արվում մասնագիտական գիտելիքների կատարելագործման, դատավորների, դատախազների եւ հմտությունների կատարելագործման միջոցով որոշակի չափով մեղմել այն բացերը, որոնք կան, շնորհակալություն։ Պարոն Խորշության, այս պարագայում ճիշտ ասած ես շատ կարևորում եմ ինքս կարիքների գնահատումը, որ մենք շարունակաբար անցկացնենք կարիքների գնահատումը, որտեղ շատ հաճախ պրակտիկան տեսությունը կամ այս խնդիրները, որի մասին որ մեր նաև գործընկերը նշեց, որ մեզ պետք են հմտություններ եւ այլն, մենք հենց ուղված ենք այնպիսի ուրեմն հմտություններ եւ միևնույն ժամանակ ես կասեմ, որ գիտելիքներ եւս տրամադրել, որպիսի իրանք ամենօրյա իրանց գործունեության ուրեմն ընթացքում կիրառեն, այսինքն կիրառելի հմտություններ եւ գիտելիքներ։ Այդ նպատակով մենք շարունակաբար իրականացնում ենք կարիքների գնահատում, այսինքն ոչ միայն ուսումնական ծրագրից մինչև ծրագիրը սկսելը, այլ ամբողջ ծրագրի ընթացքում, եւ այդ ուրեմն գործիքի միջոցով մենք կարողանում ենք իմ կարծիքով կարողանանք համապատասխան որակյալ եւ ժամանակակից կրթություն եւ համապատասխան հմտություններ տրամադրել մեր բոլոր թիրախային խմբերին։ Շնորհակալություն, Լուսինե։ Իհարկե, սխալներից խուսափելը հնարավոր չէ, ընդհանրապես սխալներ չունենալ, բայց կարծում եմ, որ մեր ուսուցման հիմնական նպատակներից մեկն էլ դա է, ավելի հեստավաշ դառնալ, ավելի շատ մասնագիտական և հմտություններ և գիտելիքներ ստանալ, որը մեզ թույլ կտա բոլոր դեպքերում նկատել և բացերը և խուսափել սխալներից։ Մարդկային գործոնը իհարկե միշտ գոյություն ունի, բայց պետք է հասցնել ուղղակի դա հնարավորինս մինիմումի, և դա ամենամեծ երաշխիքը իմ կարծիքով դա գիտելիքն է։ Շնորհակալություն, Տիգրան։ Իհարկե գիտելիքները անհրաժեշտ են պահանջվածի և միանշանակ կարևոր է լավ գիտելիքներ ստանալը, թերևս նաև կարևորում եմ պարոն Ղազարյանի դասավանդած առարկան, նամանավանդ կոմունիկացիայի առումով էլ բավականին բարձր մակարդակի վրա ենք անցել, ու դրա հետ ուզում եմ նաև ևս մեկ անգամ շեշտել, որ հմտություններ սովորելը դարձյալ ոչ կարևոր չի և նույնիսկ առաջնային է։ Շնորհակալություն, Անուշ։ Կարծում եմ, այստեղ գործ ունենք մի քանի բաղադրիչի հետ, այսինքն ընտրված են առաջադիմական և կատարելագործված և առարկաների ցանկը և մեթոդները, հա, դասավանդման, և կարծում եմ նաև ունկնդիրների գիտակցությունն է ըստ այդ ընփոխվում, այսինքն կարևորվում են, հա, այն գործոնները, որոնք որ գուցե նախկինում այդքան չեն կարևորվել, ու ժամանակի ընթացքում վստահ են, որ դա պետք է տա իր արդյունքը, և մենք ինքներս, հա, գործ կունենանք առավել կատարյալ համակարգի հետ։ Շնորհակալություն, պարոն Ղազարյան։ Ես ասեմ, որ շատ բախտավոր եմ, որովհետև ես կարողացա հասնել մի մակարդակի, երբ որ ես եթե ունեի 1 ժամ 20 րոպե, իմ տրամացիան տակ ունեի 6 ֆիլմ։ Իմ եվրոպացի գործընկերները նման հնարավորություն չունեն, եւ այդ 6 ֆիլմը յուրաքանչյուր 10 րոպե, ես կարողանում էի ներկայացնել եւ այնուհետեւ դեբատներ, այնուհետեւ երկրորդ ֆիլմը նաեւ դեբատներ եւ այլ։ Այդպիսի մեթոդոլոգիա շատ քիչ երկրներ ունեն, որ կիրառում են, եւ մեր պետությունը կարողացավ միջոցներ հատկացնել, այդ ֆիլմերը նկարանվեն դերասանների օգնությամբ։ Այս ուրախ եմ, որ նման նորարարություններ գնալով ավելավելի տարածվում են, եւ ոչ միայն այս հաստատությունը, այլև կարծեմ բուհերում, բայց հատկապես ուրախ եմ ակադեմիայի համար, որ այդքան մեծ ուշացում են տալի այդ ինտերակտիվ ուսուցման մեթոդներին, եւ ոչ թե խորհրդային միությունից եկած բացառապես լեկցիայի տիպի ձանձրալի։ Համակարծիք եմ ձեզ հետ, մենակ մի տարբերությամբ, այն ինչ կարող են խաղալ դերասանները աննշան մի բան է համեմատած նրան, ինչ որ տեղի ունենում դատական պրոցեսների ընթացքում։ Մենք ավարտելով այսօրվա եթերը ուղղակի ուզում ենք հիշեցնել 2012 թվականի հունիսի 39-ին նախագահ Սերժ Սարգսյանը կարգադրություն ստորագրեց Հայաստանի Հանրապետության իրավական և դատական բարեփոխումների 2012-ից 16 թվականների ռազմավարական ծրագիրը և ծրագրից բխող միջոցառումների ցանկը հաստատելու մասին։ Ռազմավարական ծրագրի արդար, արդյունավետ և հանրության առջև հաշվետու դատական իշխանության ապահովմանն ուղղված միջոցառումների շրջանակում նախատեսված ծածեր նաև ստեղծել արդարադատության ակադեմիան։ Այն այսօր արդեն իրականություն է, եւ մենք խոսում ենք բոլոր հիմնարար սկզբունքների մասին, ուսուցման process-ների, որոնք պետք է որ իրականացվեն եւ դարձնեն իրականություն արդարադատության առողջությունը։ Սակայն չմոռանաք, որ մարդկային գործոնն այստեղ իսկապես շատ կարեւոր է, իր բոլոր հնարավոր վայրիվերումներով, իսկ ամենակարևորը, որ Ֆեմիդայի զինվորները երբեք չմոռանան, թե ինչի համար են նրանք կոչված այդ գործը անելու՝ մարդու
կող մարդու համար, այլ ոչ մարդուն դեմ։ Կհանդիպենք։